Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այս տարի այնթաբի բիստագգ կրանցե պատմության մեջ ամենապարծեր եկամտապերությունը։ Քաշատաղի մեջ բնագարանաշինությունը ընթացքի մեջ է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Սենատը առաջարկել է Թուրքիայեն C-400 քնել Պենտագոնի բյուջեի հաշվին։ Այո, ես մեղավոր եմ մարդկության թեմ կատարած հանցանքի համար, հույները բաստարպակ ցուցած են Աթաթուրքի արձանի վրա։ Սերգեյ Փարաջանովի թանգարանը շատ արդյունավետ կօգտագործվի արտակարգ թրության ամիսներու ընթացքին։ Կորձարկվել է ազգային քրատարանի նոր կայքը։ Հայկական Լորիկ ֆիլմը 4 մրցանակը ստացել է Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ կայացած Փարադոնին։ Դենդեսական եկամտաբերության պատճառով արդատրողի մոտ մեծ պահանջարկ առաջացուցած բիստագը գարդատրվի Արևմտյան Հայաստանի քրեթե 30 նահանգներուն մեջ, հատկապես Այնթաբի և Ուրֆայի մեջ։ Բիստագի արդատրության 85%-ը գիրականացվի երկրի հարավարևելյան շրջանին։ Հունիսին Այնթաբի ապրանքային բորսայի հերթական ժողովի ժամանակ նշվեր է, որ այս տարի ամբողջ Արևմտյան Հայաստանի մեջ կնախադեսվի 388,000 տոննա Այնթաբի բիստագի փերք։ Հիշեցնենք, որ Այնթաբի բիստագ կոչվող ընկուզադեսակը տարածաշրջանի ամենակարևոր քյուադնեսական արդատրանքն է, հետևաբար բիստագի արդատրությունը մեծնելու բոլոր աշխատանքները անոր որակը պահպանել և արդատրանքի ավելցված արժեքը ապահովելու համար պետք է շատ կարևորել լա։ Բազմազավակ ընտանիքներու բնակարանային պայմանները փարելավելու նպատակով Քաշաթաղի շրջանին 2020 թվականին կսկսին 43 բազմազավակ ընտանիքներու համար առանձնատուներու կառուցման աշխատանքները։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը մեծ կարևորություն կուտա բնակարանաշինության ամբողջ երկրին։ Վերջերս Քաշաթաղի շրջավարչակազմի ղեկավար Արտյոմ Սարիբեկյանը հանդիպում ունեցած է երկրի նախագահի հետ։ Քննարկված են շրջանի ենթակառուցվածքներու զարգացման խնդիրներ և այլ հարցեր, և թարցյալ կարևորը բնակարանաշինությունն էր։ Այս հարցի վերաբերյալ Արայիկ Հարությունյանը տեղեկացուց կհատկացվին լրացուցիչ ֆինանսական միջոցներ 5 և 6 երեխա ունեցող ընտանիքներուն բնակարաններով ապահովելու նպատակով։ Բազմազավակ ընտանիքներու համար բնակարաններ կառուցվելու ձեռքիրով համայնքներուն մեջ կկատարվի հողահատկացում, կորոշվի չրամատակարարման և չրահերացման հարցերը։ Հանրապետական սենատոր Ջոն Թյուն առաջարկել է C-400 զենիտահրթիռային համալիրներ ձեռք բերել Թուրքիայեն։ Այդ մասին, ինչպես կտեղեկացնի Արմենպրեսը, գսվի 2021 թվականի ազգային պաշտպանության բյուջետային հատկացումներու մասին օրենքի նախագիծի ուղումներու տեքստը կոնգրեսի գայքին։ Փաստաթուղթին մեջ նշված չէ, թե արդյոք Անկարան ցանկություն և իրավունք ունի համալիրները վերավաճարելու առանց Մոսկվայի թույլտվության։ Իր հերթին Ամերիկա Միացյալ Նահանգներու սենատի միջազգային հարաբերություններու կոմիտեի նախագահ Ջիմ Ռիշը առաջարկել է մեկ ուղում, որը Թուրքիա նկատմամբ պատժամիջոցներ կսահմանի քաղցային համապատասխան։ Անկարան կշարունակե մերժել Ամերիկա Միացյալ Նահանգներու առաջարկները և կհրաժարվի գնալ զիջումներու։ Ավելին, Ռուսաստանի Թաշնության հետ կշարունակվին բանակցություններ C-400-ի լրացուցիչ համակարգի շուրջ։ Իրականության Ամերիկա Միացյալ Նահանգները կդարեր է սպանալիքներու միայն մեկ մասը, որոնք վերաբերվին F-35-ին, իսկ մյուս պատժամիջոցները, չնայած այն բանին, որ ըստ օրենքի անոնք պետք է սահմանվին, չեն գիրարվի գահաղորդերյանովոստին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մայրաքաղաքին մեջ Աթաթուրքի արձանի վրա հույներու փակցված բաստարը գադաղեցու ծերը թուրքերուն։ Թուրքական նետ հաբերի փոխանցման Պոշինգտոնի մեջ Աթաթուրքի արձանի վրա փակցուցած են «Այո, ես մեղավոր եմ մարդկության թեմ հանցանքի համար» քրության բաստար։ Հունական ցեղասպանության կետրոնի տարածած հայտարարության մեջ նշված է, որ այս ցույցը կազմակերպել է 1922 թվականին Իզմիրեն հերացած հույն ընտանիքի մժարանք։ Սերգեյ Փարաջանովի թանգարանը մեր մշակութային լավագույն կետրոններեն մեկն է, որը դարեգանգ ընդունի ավելի քան 20,000 այցելու։ Հաջորդ տարի Փարաջանովի թանգարանը կնշե հիմնադրման 30-ամյակը։ Թանգարանը իր թուրերը բացել է 1991 թվականին, իսկ մինչ այդ 1988-ին առաջին անգամ Հայաստանի մեջ Պետական ժողովրդական արվեստի թանգարանին մեջ բացվեցավ Սերգեյ Փարաջանովի անհատական ցուցահանդեսը, որը մեր ետք ծորակյուղ ազգագրական թաղամասին մեջ որոշվեցավ ստեղծել Փարաջանովի թանգարանը։ Փարաջանովի թանգարանը միակ թանգարանն է Հայաստանի մեջ, որ հիմնադրմանորեն բաց եղած է նաև հունվարի 1-ին։ Արդակարգ թրության այս վերջին ամիսներու ընթացքին թանգարանը անշուշտ փակ եղած է, բայց չէ դուժած։ Թանգարանի հիմնադիր դնորեն Զավեն Սարգսյանի նախաձեռնությամբ կատարվել են այնպիսի աշխատանքներ, որոնք հնարավոր չէր իրականացնել սովորական աշխատանքային պայմաններում. Նյութեր Փարաջանովի մասին, ռեստավրացիայի աշխատանքներ, նոր դեղեկություններ Փարաջանովի աշխատանքներու մասին, գայքի վարում և այլն։
Հայաստանի ազգային գրադարանը նոր դիզայնով գայքը ստեղծել է, որը արդեն գործարկվել է։ Գայքն ունի ժամանակակից գեղեցիկ դիզայն, ջգուն որոնողական համակարգ։ Այն երալեզու է՝ հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Nia.am գայքին մեջ ներառած ենք նաև նորություններ բաժինը, որուն մեջ տեղը գտնեն քրական, գրադարանային գանկին վերաբերող տարատեսակ նյութեր, հրապարակումներ մեր հյուրերու, նոր գիրքերու համալրումներու մասին ներկայացուց գրադարանի հանրության հետ կաբերու և միջոցառումներու կազմակերպման բաժինի վարիչ Սյուզան Չիչագյանը։ Կներկայացնենք նաև ամենամսվա ամենաընթերցված գիրքերու տասնյակը։ Այդ հնարավորություն կուտա տեսնել, թե գրադարանին մեջ ինչ գիրքեր կգարտան, ինչը կնպաստե գիրքի հանրահռչակմանը։ Այդ մեր գրադարանի կարևորագույն գործառույթներն են, եզրափակեց Սյուզան Չիչագյանը։ Հայկական լորի կինոնկարը Քրանբրի մրցանակը ստացել է պատմական ֆիլմ անվանակարգին Նյու Յորքի սոցիալական ֆիլմերու կինոփարադոնին։ Լորիկ դրամայի ռեժիսորը Ալեքսեյ Զլոբինն է, գլխավոր թերը կգադարե հայանվանի թերասան Միքայել Բողոսյանը։ Ֆիլմը կպատմել Լորենս Օլվիեի անվանագիծ տարօրինակություններով լի թերասան Լորիկի մասին, ներկայացնելով ոչ միայն մեկ թերասանի, այլ և նաև մարդկանց կյանքի նկարագիրը՝ դժվարություններով, խնդիրներով, ուրախություններով, քայթակղություններով, լալով, ձիձաղով, դրակի կոմետիկ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ձեզ ներկայացնենք Գարին իշխանած բարեստեղծագործությունը։Սարվակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։